Ավելի վատատես լինել, քան մեր իրականությունն է, բայց այդ իրականությունը ոչ մի լավատեսական անգամ չհիմնավորված հույս չի թողնում։ Այն մակագրման համակարգը, որ կա հիմա, այսինքն Նիկոլին հպատակեցված դատական իշխանության ղեկավարությունն է որոշում, ով պիտի ինչը քննի, ակնհայտորեն երկարաձգվող միջնորդությունները, բողոքարկումները, որոնք սովորականում պիտի տևեն ընդամենը օրեր, որովհետև անձի տեղաշարժի իրավունքի, անձի հիմնարար իրավունքների ու ազատությունների սահմանապակումների հետ են կապված, պիտի քննության առնվեն օրերի ընթացքում, դրանք դառնում են ամիսներ և այդ ամիսների ընթացքում անգամ հույսը չի պահպանվում, որ մի գուցե ամիսներ անց նույնիսկ հնարավորություն կունենանք վերականգնել արդարությունն ու արդարադատությունը։ Ինձ մնում է այստեղ հույս հայտնել, որ Հայաստանի Հանրապետությունում զավթված իշխանությունը, որը օրեցօր խորացնում է իր հիմքերը, այսինքն եթե Հայաստանում կարելի էր գոնե 1.5-2 տարի առաջ գտնել մարդիկ, ովքեր գոնե ածանցյալ չէին Նիկոլին և ինչ-որ առ ով կարող են հավասարակշռումների ու զսպումների մեխանիզմներ ապահովել, հիմա դա բացառվում է, լավագույն օրինակը մարդու իրավունքների պաշտպաններ, ինչ որտեղ նաև այո կարելի է Արմեն Սարգսյանին այդպեսին համարել, որին էլի հանդուրժելիության սահմաններից դուրս թողեցին Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանազավթները, հետևաբար ես կարծում եմ, որ մեզ համար միակ հույսի աղբյուրը այն հանգամանքը պիտի լինի, որ օր առաջ ազատվենք իշխանազավթներից, որովհետև դա է այն գրավականը, որը մեզ թույլ է տալու գոնե փորձել վերականգնել այդ կետից մարդկանց խախտված իրավունքներն ու ազատությունները և Հայաստանի Հանրապետության դատական համակարգի նկատմամբ վերականգնելու այն հույսը, որ այն կարող է իրականացնել իր հիմնական նպատակն ու գործառույթը, այն է արդարադատության իրականացում։ 3 քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության մարդու իրավունքների պաշտպանը հայտարարեց, որ Հայաստանում չկան քաղբանդարկյալներ։ Եթե նա դերևս չպաշտոնավարած այսպիսի հայտարարություններ է անում, ինչ է կարծում, որքանով է նրա գործունեությունը լինելու արդյունավետ։ Այդ անձնավորությունը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու դառնալու թույլ տվություն տվելա բնականաբար Նիկոլ Փաշինյանը, թույլ տվություն տալուց հետո նաև տվելա անհրաժեշտ գործիքակազմը, ինքը չպիտի լսի, չպիտի տեսնի, չպիտի նկատի կամ պիտի լուր համագործակցի եւ համակերպի այդ իրականության հետ։ Այն հարց ու պատասխանը, որին դուք ականատես, մենք բոլորս ականատես եղանք, դրա լավագույն վկայությունը ինքը Նիկոլին ցույց էր տալիս, ապացուցում էր, որ այո, ինչ գործիքակազմ ինձ տվել եք լռելու եւ չխոսելու, ես դրանով էլ առաջնորդվում եմ։ Իմ հարցերին առայն, որ Հայաստանի Հանրապետություն դատարան է շրջափակվել, տեղյակ եք թե ոչ, արդյոք դա օրինական է թե ոչ, Հայաստանում կարելի է պետական պահպանության հիմնարկ մտնել թե ոչ, ու ես անգամ չեմ ասել, որ ինքը փորձի գնահատական տալ անձանց, ես իրեն որպես իրավաբանի հարցրել եմ, Հայաստանի Հանրապետությունում ռադիոտուն մտնելը օրինական է թե ոչ, Հայաստանի Հանրապետությունում դատավորին պատուհանից դուրս նետելը դա օրինական ակցիա է թե անօրինական, պատգամավոր ով գնում հասնում է սահմանադրական դատարանի դուրը շրջափակում, ասում է սահմանադրական դատարանի դատավոր, դու չես կարա մտնես քո աշխատավայր, դա օրինական է, դա մտնում է պատգամավորի լիազորությունների մեջ թե ոչ։ Այս մարդը որոշեց խոսափել այդ ամեն ինչից և ինչպես իրավացիորեն դուք նշեցիք, այո, ինքը ոչ թե իշխանության, այլ հենց Նիկոլի իշխանության պաշտպանն է լինելու, ակնհայտորեն բավարարելով բոլոր այն պահանջներին, որոնց չէր կարողանում բավարարել Արման Թաթյանը, ինչու որտեղ Արման Թաթյանը Հայաստանի Հանրապետության շահերից և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից էր հայտարարություններ տարածում։ Իսկ այս անձնավորությունը անգամ չթաքցրեց, որ իր գործիքակազմը աշխատանքի հիմնական չի լինելու հայտարարությունը, հետևաբար այս մարդը չի բարձրաձայնելու շատ իրավախ խախտումներ, չի բարձրաձայնելու շատ ոտնձգություններ և իր կարծիքով նրա համար, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր այլակարծություն ունեցող և այդ այլակարծությունը բարձրաձայնող մարդիկ, ինչպես պարոն Իսագուլյանն է, գտնվում են անազատության մեջ մի հոդվածով, որը ըստ էության նախաքննական խոչընդոտման անգամ հիմնավոր բազան չի բավարարում, որպեսզի կալանքը բավարարվի, այդ մարդը արդեն մի քանի ամիս է կալանքի տակ, իր համար դա անգամ հետազոտության և անհանգստության առարկա չեղավ, ինքը միանշանակ պնդեց, որ այդպիսի խնդիրներ երկրում չկան, անգամ չփորձեց արդարանալ, բացահայտելով, որ ես կստանձնեմ իմ լիազորությունը և կսկսեմ զբաղվել, այո, ինքը երկեց, ինքը միանգամից խուսափեց ամեն ինչից, ամեն ինչ պատասխաններից եւ այն հարցադրումներին, որոնք տալիս էին ընդդիմության պատգամավորները, ինքը այնպիսի կամահրանքով էր պատասխանում, այնպիսի անհանդուրժողականությամբ էր պատասխանում եւ ի հակառակ դրա շնորհակալություն էր հայտնում իշխանական պատգամավորին, ցույց տալով, թե ես գիտեմ այս դահլիճի որ հատվածում ով է նստած եւ ես ինձ ինչպես պիտի պահեմ այդ դահլիճի կոնկրետ հատվածներում նստած անձանց եւ քաղաքական ուժերի նկատմամբ։ Այսօր դատարանները որքանով են անաչառ Հայաստանի Հանրապետությունում։
Այնքանով որքանով յուրաքանչյուր դատավորի մակագրվող յուրաքանչյուր գործ վերահսկելի եւ կառավարելի է այդ դատարանի նախագահի կողմից։ Այնքանով որքանով Հայաստանի Հանրապետության արտահարության նախարարը ցանկացած պահին, երբ ուզում է իրեն ոչ հաջո դատական ակտ կայացրած դատավորին ենթարկել պատասխանատվության, դիմում է բարձրագույն դատական խորհուրդ։ Այնքանով որքանով մենք լսել ենք, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը եւ իր իրավապահ համակարգը կանոնակարգում դատարանների կողմից ընդունված որոշումները եւ տրվելիք կալ Այնքանով որքանով մենք տեսել եւ լսել ենք, թե ինչպես են Աննա Վարդապետյանների կողմից ուղղակի իրականացվում քննիչների կողմից մեղադրական եզրակացությունների հավաստագրումները։ Շնորհակալություն։